Ինչու ենք մենք հավաքվում հրապարակներում, որպիսի մեզ լսեն, իրենք փորձում են չլսել մեզ, իրենք միլիոնատերների ակումբ են դարձրել խորհրդարանը, որտեղ մեր կամքը, մեր խոսքը պետք է հնչեր. Դա է պատճառը, որ մենք հավաքվում ենք այստեղ և կստիպենք, որ մեզ լսեն. Այս օրերին շատերը հարցնում են, արաբական հեղափոխական ալիքը հասնելու է Հայաստան, թե ոչ։ Այս ալիքը այստեղ է, սա մեր եղբայր արաբ հեղափոխական շարժումների ողջույն է։ Ես 15-20 տարի նկարահանում եմ հայոց պատմությունը, բայց այսօր ես այստեղ եմ, որովհետև այստեղ է կերտվում պատմությունը, մենք ենք այն կերտելու։ Հակահեղափոխությունը, որը պատել է Հայաստանը վերջին տասնամյակում, խեղաթյուրել է, աղավաղել է հայոց ազգը, մենք թույլ չենք տա, որ 30 արծաթով վաճառեն մեր ապագան, մեր երեխաների ապագան, ինչպես վաճառեցին մեր պապերի ունեցվածքը, ինչպես վաճառեցին մեր ընդերքը։ Հարցեր են գալիս հիմա, մարդիկ մտածում են, ինչպես ենք դա անելու, հենց այսպես, ուղիղ ժողովրդավարությամբ, ժողովուրդը դուրս է գալիս և ստիպում է, որ իրեն լսեն, ինչպես ենք մենք անելու դա։ Նախ և առաջ, ոչ ընտրություններով, որովհետև ընտրությունները վաղուց արդեն մեր երկրում դարձել են մի խաղասրահ, կազինո, իսկ դուք գիտեք, որ կազինո եմ հաղթել հնարավոր չէ, և մարդիկ, ովքեր հիմա էլ են ասում, որ պետք է գնալ հերթական կամ արտահերթ ընտրությունների, կամ միամիտ են, կամ մեղսակից են, իրենք նորից փորձելու են մտցնել մեզ այդ կազինո և նորից խաբել, որ ևս 5 կամ 10 տարով ապահովեն սեփական հարստությունը, իշխանությունը և մարդկանց կեղեկելու, կողոպտելու հնարավորությունը։ Փետրվարը ծանր ամիս է հայերի համար, փետրվարի վերջը Սումգայիթն է, անցան տարիներ ու մենք չէինք կարծում, որ Երևանը կսումգայիթացնեն, ինչու են դա արել, մեզ փորձում են պահել ձմռան մեջ, սա քաղաքական ձմեռ է, իրենք փորձում են անալ այդպես, որ գարուն Հայաստան երկիր չգա, մենք հավաքվում ենք, որ մարտի 1-ից հետո գա մարտի 2-ը, որովհետև տարիներ են անցնում, իսկ մենք անընդհատ մնում ենք այդ մարտի 1-ի արյան ցավի ու ցասման մեջ։ Միայն համախմբմամբ, միայն միասնությամբ մենք կհաղթենք։ Մենք եկել ենք այստեղ ոչ թե միանանք այս կամ այն խմբակցությանը կամ կուսակցությանը, կուսակցությունները միայնակ չեն կարողանա, միայն ժողովուրդը, ընդդիմությունը միայնակ չի կարողանա, միայն ժողովրդի դիմադրական շարժումը, մենք եկել ենք համախմբելու մեզ և ձեզ, մենք եկել ենք ընդհանուր դիմադրական շարժում կառուցելու, անհնազանդությամբ, քաղաքացիական անհնազանդությամբ ենք հաղթելու։ 3 խնդիր ունի հայ ժողովուրդը հիմա, 3-ն էլ այս է սկսվում, ազատություն, արդարություն, արժանապատվություն, միասին մենք կհաղթենք։